Մեկ լաստանավային ընկերություն շրջադարձային փոփոխությունների պատճառ դարձավ մի քանի տասնյակ երկրների լրատվական դաշտի համար։ 2006-ին էստոնական Դելֆի կայքը լաստանավային ընկերության մասին նյութեր հրապարակել, ընթերցողների վիրավորական մեկնաբանություններն ընկերությանը դուր չէին եկել։ Հրապարակումից 6 շաբաթ անց ընկերության իրավաբանի խնդրանքով կայքը հեռացրել էր վիրավորական մեկնաբանությունները, բայց լաստանավային ընկերությանը դա չէր բավարարել, որովհետև կայքը զրպարտիչ մեկնաբանությունները ուշ էր հեռացրել։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հաստատեց, կայքը մեկնաբանությունների համար ևս պատասխանատու է և պետք է վերահսկի դրանց բովանդակությունը։ Նախադեպային դեպք է, որը որ փաստորեն կարող է մեկնաբանվել նման դատական նախադեպի դեպքում, ինքը կարող է ամեն անգամ առաջ գալ և ասել, սա օրինակ ծառայել, այսինքն այստեղ Հայաստանը չի առանձնանում։ Դելֆին ընդդեմ Էստոնիայի գործի արձագանքները հասել են նաև հայկական ԶԼՄ-ներին, հայկական պորտալներում նույնպես օգտատերերը հաճախ են թողնում մեկնաբանություններ, հաճախ նաև վիրավորական։ Մեդիա-փորձագետ Գեղան Վարդանյանը սխալ է համարում փակել կամ սահմանափակել օգտատերերի կարծիք հայտնելու իրավունքը, բայց նաև ընդունում է, մոդերացիա պետք է։ Մոդերացիային կողմը մեկնաբանությունների, այսինքն եթե մարդը մեկնաբանություն անում, ավտոմատ չպետք է հայտնվի այդ մեկնաբանությունը կայքում։ Մոդերացիա անողը նաև պետք է բացատրի, թե ինչու է ինքը դիմջել կոնկրետ մեկնաբանություն, այսինքն դասարանի հետ խոսելու խնդիր է։ Նախ մեկնաբանությունների դաշտում պետք է շատ պարզ լինի, որ դեպքերում ենք մենք իրավունք վերապահում մեզ ջնջել մեկնաբանությունը, և իմ կարծիքով ամեն մի ջնջված մեկնաբանության դեպքում պետք է բացատրություն լինի, թե ինչու ենք մենք ջնջել այս մեկնաբանությունը։ Մեկնաբանություններին ամենօր հետևում ու նաև դրանցից վիրավորականներն ու զրպարտչականները հեռացվում են Blognews կայքում։ Կայքի համար մի էդի վճիռը նորություն չի լինի, միայն թե ստիպված կլինեն նոր աշխատակիցներ ընդունել։ Եթե մինչ այս մենք ունեինք մեկ հիմնական աշխատակից, որը հետևում և մոդերացնում էր մեկնաբանությունները, մեկ օրվա մեջ չէր հասցնում, հաջորդ օրն էր մոդերացնում, հիմա մենք ստիպված ենք օնլայն ռեժիմով մոդերացնել, հետևել և անընդհատ հեռացնել այն մեկնաբանությունները, որոնք այդտվում են Blognews-ում։ 24 ժամը օրական 400 000 այցելու ունեցող կայքի համար չափազանց քիչ կլինի, կայքի հրապարակումների տակ ամենօր հայտնվում են մի քանի 100 000 կոմենտներ, այդ թվում նաև վիրավորական։ Այս որոշումը ես գնահատում եմ ընդհանուր առմամբ բացասական հենց ֆինանսական բեռի պատճառով, որովհետև մենք այսօր ստիպված ենք լինելու մի քանի լրացուցիչ աշխատակից ունենալ, որոնք օնլայն ռեժիմով կսել փակրեն։ Լրացուցիչ աշխատակիցներով թե մեկնաբանություններից հրաժարվելու գնով, այսուհետև մի էդի որոշումը կլինի նախադեպային Եվրախորհրդի բոլոր երկրների համար։ Էլեկտրոնային ԶԼՄ-ները պատասխանատվություն են կրում օգտատերերի մեկնաբանությունների բովանդակության համար։ Ռասիզմ, քսենոֆոբիա, վիրավորանք կամ զրպարտություն պարունակող մեկնաբանությունները պետք է հեռացվեն 24 ժամվա ընթացքում։ Ֆինանսական պատասխանատվությունը ԶԼՄ-ների համար անխուսափելի կլինի, բայց խնդրահարույց մեկնաբանության հեղինակները պատասխանատվության չեն ենթարկվի։ Մանուիրիցյան, Ավետ Տավյան, ԺԱՄԸ լրատվական։